Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, մեր երրորդ հաղորդումն է այսօր այս հաղորդաշարի և շատ երջանիկ ենք, որ այսօր պիտի անցնենք մի այլ որակի։ Ես ուզում եմ հիշեցնել, որ պարոն Մոսինյանի հուշմամբ այս հաղորդաշարը կոչվում է առողջ մտքերի խնջույք։ Եվ մեր նպատակն է երբեմն, երբ որ հավաքվում ենք տարին մեկ անգամ, կամ պարոն Մոսինյանը իր մյուս աշակերտների և ընկերների հետ հավաքվելուց միշտ կենտրոնացումը կատարվում է առողջ մտքերի վրա։ Եվ այդ հանդիպումները վերածվում են մի տեսակ ոչ թե ուտել խմելու խնջույքի, այլ առողջ մտքերի խնջույքի։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ հին հրեական դեռևս ժամանակաշրջաններում մարդիկ հաստակորեն գիտեին, որ մարդկային մտքերը չեն անհետանում, չեն կորչում։ Դրա պարզ ապացույցն այն է, որ Քրիստոսի աշակերտները հարցնում են, երբ մեկը ծնվել էր կույր, արդյոք ում մեղքն էր դա, իր ծնողների թե իր, այսինքն առաջին հերթին նրանք շեշտը դնում են նրա ծնողների վրա, որովհետև ծնողների մտքերը, գործերն ու խոսքերը չէին անհետանում ըստ իրենց հասկացողության, և դրանք կարող էին անդրադառնալ իրենց ծերունների վրա։ Հետևաբար այսօր արդեն երրորդ հաղորդման ընթացքում մենք կփորձենք անցնել մտքերի ոլորտին։ Երկու հաղորդում արդեն խոսեցինք խոսքի ուժի ազդեցության, և սա մի տեսակ երևացող մեզ համար երևույթ է, որովհետև խոսքը մենք լսում ենք և ազդեցությունը անմիջապես զգում ենք դիմացինի դեմքի վրա գոնե, բայց մտքերը աներևույթ են։ Մեկը մտածում է, մենք չգիտենք, թե ինչ է մտածում, բայց իրականում այդ մտքերը գոյություն ունեն և ազդում են թե մեզ վրա, թե մեզ շրջապատող աշխարի վրա, թե ընդհանրապես մոլորակի բարեկեցության վրա։ Այսօր պարոն Մոսինյանի հետ մենք փորձենք լուսաբանել այս չերևացող երևույթը, մտքերի աշխարը և նրա ազդեցությունը մարդու վրա և ընդհանրապես հասարակության վրա։ Պարոն Մոսինյան, շնորհակալություն ևս մեկ անգամ մեզ հետ լինելու համար, և սա մի տեսակ ինձ թվում է ձեզ ավելի հոգեհարազատ թեմա է, որովհետև դուք միշտ նշում եք, որ փորձում եք չերևացող աշխարի մասին խոսել, որպեսի մարդկանց համար ավելի հեշտ լինի ապրելը, որ իրենց երևացող շրջապատող աշխարի կողքին կարողանան մի քիչ նաև մտածել աներևույթի մասին, որ անմիջական սերտ հարաբերության մեջ է երևացող աշխարի հետ։ Այսօր մենք կխոսենք մտքերի մասին, խնդրեմ ձեր նախաբանը և կշարունակենք, ես բազմաթիվ հարցեր ունեմ։ Շնորհակալ եմ, բարիօր հարգելի հեռուստադիտողներ, անցյալ անգամ մենք չավարտեցինք, բայց մի շատ կարևոր հարց մնաց դաստիարակության վերաբերյալ, թե ինչպես է անդրադառնում ճիշտ չլսելը և ճիշտ չխոսելը, հատկապես երեխաների հետ։ Իհարկե դա վերաբերվում է մեծերին էլ, ասենք ամուսնական կյանքում, կենցաղային փոխադարձ հարաբերությունների ժամանակ, ասենք բարեկամների մեջ, երբ որ չեն կարողանում ճիշտ լսեն կամ ճիշտ խոսեն, դրա հետևանքը շատ վատ է լինում, և հիմա ես կուզենայի ավելի շատ երեխաների մասին խոսել և ծնողի, մի քանի րոպե տրամադրենք դրան, միասին կենտրոնանանք այդ հարցի վրա, տեսնենք ինչ գործանարար ազդեցություն է թողնում, երբ որ ճիշտ ձևով չենք հանձնարարությունը տալիս կամ խոսում երեխայի հետ։ Օրինակ, մայրը հանձնարարություն է տալի երեխային, և այդ հանձնարարության ժամանակ նա սկսում է հիշել երեխայի թերությունները, որովհետև հոգնած է, գրգռված է, զայրացած է, և հիշեցնում է, որ անցյալում այսինչ հանձնարարություններն է տվել և նա չի կատարել, և այդպես թվարկելով գալիս է և հանձնարարությունն է տալիս այսօրվա։ Երեխան արդեն ինքնապաշտպանական, հոգեբանական վիճակի մեջ է, որ հոգնել է ամեն օր նույն ձևով, նույն խոսակցությունը, և այդ ընթացքում մայրը կարևոր մի հանձնարարություն է տալիս, որը երեխան արդեն չի կարողանում լսի։ Այսինքն, անցյալ անգամ ես նշեցի, որ շատախոսությամբ չի կարելի հանձնարարություն տալ, և չի կարելի շատախոսել մի նյութի վերաբերյալ։ Ուրիշ է, որ դվազմակողմանիորեն վեր ենք լուծում, դա շատախոսություն չէ, բայց ուրիշ է, որ սկսում ենք նույն բանը կրկնել, անցյալից բերել և շաղախել այդ կարևոր նյութի հետ, որը պետք է լուրջ երեխան լսի և հասկանա և կատարի, ընթացքում կարծեք միջանկյալ հարց լինի, ասում ենք գնում և վերջում պահանջում, ասում ենք չես արել, երեխան մոռացել է, չգիտի։
Եվ այստեղից լարվածություն է գալի, որ այս երեխան ոչինչ չի հասկանում եւ ոչինչ չի անում։ Օրինակ, թեյնիկը չմոռանաս անջատես, նայի հիմա ուտելիքը այնտեղ դրված է, գրքերդ պայուսակի մեջ կդնես, երեք հիշում ես, ասեցի ուտելիքը չէիր կերել, կիսատ էիր կերել, եթե գնանք տատիկի մոտ այսպես եւ այլն, ես էլ աշխատանքից կգնամ, կգամ, կգնանք այսինչ տեղը, եթե եկա չարեցիր, ես քեզ կպատժեմ, այս բոլորը ավելորդ էր, միայն մի բան պետք է ասեր, որ թեյնիկը չմոռանաս անջատես, որովհետև մնացած բաները արդեն ամենօրյա բաներ էին։ Ես սա ուղղակի հասարակ օրինակ բերեցի, դուք պատկերացեք ձեր կյանքում ինչքան նման դեպքեր եք հանդիպում, որ ըստ էության չի ասվում, բայց տասնապատիկ խստության պահանջվում է։ Ահա, վստահ եմ, որ բոլորդ կարժեքավոր եք այս երևույթը և կաշխատեք ուշադիր լինել ձեր կյանքում, որովհետև իրոք մենք երբեմն հաշվի չենք առնում երեխայի վիճակը, հոգնությունը կամ ուրիշ մտքերով զբաղված լինելը, նույնիսկ փոքր երեխաները, մինչև 6 տարեկանը, 5 տարեկանը, նրանք իրենց մանկական աշխարհի մեջ են, ինչ-որ աներևույթ աշխարհի մեջ են երբեմն, նրանք շատ նրբազգաց են, դեռ չեն մտել մարդու հոգսերի մեջ, որ վասքով է զբաղված, նյութապաշտական, նա իր աշխարհի մեջ է։ Եվ երբեմն խոսում է մենակ, երբեմն մենք չենք կարողանում լսենք, այդ ժամանակ մենք հանձնարարություն ենք տալիս, պատժում ենք նրան, որ ինչու ուշադիր չի, ինչու չի դաստիրակվում վերջապես այս երեխան, ուրիշների երեխաները 5-6 տարեկան ժամանակ մաթեմատիկայի խնդիրներ են լուծում, իսկ այս երեխան ուղղակի անուշադիր է եւ անդաստիրակ, այսպես ենք մեկնաբանում։ Ահա պետք է այսօրվա զրույցից հետո ես խնդրում եմ հատկապես այս կարճ խոսակցությունից հետո, որ մենք ուշադիր լինենք, ինչպես ենք մենք խոսում, ինչպես ենք հանձնարարություն տալիս եւ ինչպես ենք պահանջում, շատ կարեւոր բան է, կխնդրեի, որ ուշադիր լինեք։ Հիմա ես համարում եմ այդ խոսքի, ուրեմն թեման, ինչ որ չափով ավարտված, եւ անցնենք մտքերի աշխարհին, մտքերի պլանին, որովհետեւ եթե հիշում եք, այսօրվա առիթով էլ պետք է հիշեցնեմ Մոհանդաս Գանդիի խոսքերը, հրճակավոր խոսքերը, որի մեջ մեծ դաստիարակություն կա ոչ միայն երեխաների, այլ մարդկության։ Ձեր մտքերը դրական պահեք, որովհետև ձեր մտքերը դառնում են ձեր խոսքերը։ Խոսքերը դրական պահեք, որովհետև խոսքերը դառնում են ձեր վարքը։ Ձեր վարքը դրական պահեք, որովհետև վարքը դառնում է ձեր սովորությունը։ Ձեր սովորությունը դրական պահեք, որովհետև սովորությունը դառնում է մեր արժեքները, և հոգևոր արժեքները, բարոյական արժեքները, և արժեքներն էլ մաքուր պահեք, դրական պահեք, որովհետև դրանք դառնում են մեր ապագան, ճակատագիրը։ Եվ այսպես սա կարծես թե նորից հիշեցրեցի անցյալ այս թևավոր խոսքերը, որ մենք սկսենք մտածել, որ մեր միտքը դառնում է մեր ճակատագիրը, մեր ապագան։ Եթե դուք այս առիթով ասելիք ունեք, ես այսինքն, պարոն Մոսնյան, շատ կարևոր հանգամանք է, մեր միտքը դառնում է մեր ապագան։ Դա նշանակում է, որ մենք այստեղ մտածեցինք, արդեն ինչ-որ բան ենք ստեղծում, որը մեզ ուղեկցում է մինչև ինչ-որ ժամանակ։ Այո, սերմնացանը արել ենք, որևէ ձևով դուրս է գցելու իր ժամանակին, ինչպես որ սերմը գցում ենք հողի մեջ, չեմ կարծում այդպիսի մարդ լինի, որ ասենք փորի տեսնի ամեն առավոտ ծիլը տվել է, թե չէ, որովհետև ժամանակ ունի սերմը։ Բայց երբ որ երեխային դաստիարակում ենք, սերմնացան ենք անում, մենք ամեն օր պահանջում ենք, որ արդեն ծիլերը տեսնենք, նույնիսկ պտուղները տեսնենք շատ շուտ, չենք հասկանում, որ դա էլ է ժամանակ պահանջում։ Միչայլոց, մի փոքր ավելացնեմ ես էլ, կենթանի էթիկայի սրտի գրքի մեջ նկարագրվում է միտքը այսպիսին, ասում է, միտքը կամ ցանկությունը նետի է նման, որ երբ որ արցակում ես նետը, այդ նետի հետևից, եթե անընդհատ այդ ցանկության մասին անընդհատ մտածում ես, այդ նետի ծայրը սկսում է քորանալ, ու այդ նետը չի հասնում իր վերջնական նպատակին, բայց նետը արդեն արցակված է։ Այսինքն, կարևորությունը, երբ որ ցանկություն ունես կամ մտածում ես, այդ նետը արցակվեց, այդ միտքը արցակվեց դիեզերգ, մթնոլորտ, եւ դա ինչ որ ձևով պետք է մի ինչ որ բան անի, ինչ որ մի գործ անի։ Այո, չի կորում միտքը։ Հիսուսի աշակերտներն ասում են, մի տեղ կարող են գրել, որ ոչ ջուրը գաջնջի ալիքներով,
ոչ էլ կարողանան այրեն, պատրեն, փչացնեն, ոչնչացնեն, կարող ենք միտեղ գրել, Հիսուսը ձեռքը բարձրացնում է օդում գրում, ուրեմն միտքը չի կորում, սկզբից, որովհետև աշակերտները չգիտեն ինչ բան է, միտքը չի կորում, զարմանում են, բայց հետո ինքը բացատրում է, որ մեր մտքերը, մեր զգացմունքները երբեք չեն կորում, նրանք գալիս են իրենց ժամանակին և ռեալիզացվում են, գործնական, նյութական տեսք են ստանում, ինչպես է դա կատարվում, ճիշտ այն օրենքով, որ ասված է, ինչ որ ցանես, այն կհնձես, հնարավոր չի, որ միտքը ուղարկես և այդ միտքը չիրագործվի, կարող է այսօր չլինի, 3 տարի հետո, 5 տարի հետո, բայց անպայման իրագործվում է, և այսպես նախաբանս է, որ մտքով են ստեղծվում աշխարները, սիրով են ստեղծվում աշխարները, և հզոր կամքով, և ձայնով, իհարկե ոչ մեր աղմուկով, ձայնով, ձայնը պետք է հասկանանք տիեզերական ձայն, աստծո ձայն, աստծո թրթրանքը այդ ձայն ի նկատի ունեմ, և զոհաբերությամբ է շարժվում էվոլյության, այսինքն հոգևոր մտավոր զարգացումը, որը ուղեկցվում է ֆիզիկական պլանով, առաջ է գնում զոհաբերությամբ, առանց զոհաբերության առաջ չի գնում, ցանկասիրաբար և հաճույքներ փնտրելով էվոլյության առաջ չի գնում, և գաղտնիքով է, որ պահպանվում են աշխարները, ահա այս 3 օրենքը պետք է իմանանք, որ մենք մեր էվոլյության առաջ տանելու համար պետք է իմանանք, որ առանց սիրո, առանց զոհաբերության և առանց գաղտնիքի, ոչ թե խռովելով, ձայն չհանելով, ատամները սեղմած, այլ առանց գաղտնիքի, թե ինչը պետք է ինչքան գաղտնի պահենք, ժամանակից շուտ չտանք, անպայման կհարցնեն, բա հիմա ինչ իմանանք, այդ որ գաղտնիքն է, ինչ է, շատ պարզ օրինակ բերեմ, եթե երեխան մանկական աշխարի մեջ է, նրան պետք չի ժամանակից շուտ մաթեմատիկայի մեջ մրցել տալ, եթե երեխայի մկանները դեռ պատրաստ չեն, նա ժամանակից շուտ պետք չէ ֆիզիկական բոլոր տվյալները տալ, որ երեխան զբաղվի դրանով, եթե երեխան դեռ սեռական հասունացման մեջ չի, նա դեռ գիտակից չէ, խելքը չի այդքան հասնում, թե ինչ է նշանակում օնանիզմ, ինչ է նշանակում սեռական հասունացում, նրան ժամանակից շուտ տեղեկություն են տալիս դպրոցում և հետո արդարացնում են իրենց այդ քայլը նրանով, որ դե եթե երեխան կարիք ունի, ուրեմն պետք է բավարարի, եթե չէ, ուրեմն հոգեկանը կխանգարվի, բայց մանկավարժության մեջ կա այդ բանը, մանկավարժության մեջ, ոչ թե որոշ հոգեբանների, ասված է, որ երեխայի ըստ իր տարիքի պետք է զբաղացնես, ըստ իր տարիքի պետք է հանձնարարությունները տաս, ըստ իր տարիքի պետք է խոսես, նյութերը տաս, որ նա հետաքրքրված լինի, կարողանա հարցականների առաջ չկանգնել, հակառակ ոգեշնչված անի այդ գործը, թե կարդալը լինի, թե գործնական աշխատանք լինի, թե հարցեր տալը, մտածելը, բոլորը պետք է իր տարիքի համեմատ լինի, ահա այս իմաստով եմ ասում, որ գաղտնիքով են պահպանվում աշխարները, դա իմ խոսքերը չեն, դա թևավոր խոսքեր են, որ հին մեծ փիլիսոփաները ժամանակին ասել են, և այսպես եթե մտածեցիր, ուրեմն արեցիր, Սուրբ գրքից է, Ավետարանից գրված, եթե մտածեցիր, ուրեմն արեցիր, Հիսուսի խոսքերն են, սովորեցնում է, որ ոչ մի խոսք չի կորում, մյուսը, այդ ձեռքը բարձրացնելու և գրելու երևույթը, որ Հիսուսն է անում, նորից նույն միտքն է ասում. Երրորդը, գիտնականները վերջերս փորձեր արեցին, կղզիներ են իրարից մոտիկ օվկիանոսի մեջ, և մի կղզիում գնում են, սկսում են այդ բանանները և կապիկների ուտելիքները լվանալ հետո տալ իրենց, դնեք որ կան ուտեն, կապիկները սկսում են լվացած ուտել և դրանից հետո իրենք են տանում ջրի մեջ լվանում և ուտում, այսինքն այդպես ավելի իրենց դուր է գալի, համով է, գիտակցությունը ընդարձակվում է կապիկի, և այդ միտքը չի կորում, պատկերացնում եք միտքը ալիքաձև աստրալ պլանում մոլորակի շուրջը գնում է, տարածվում է,
այդ պատճառով է ասված։ Ուրեմն գնում է կողքի կղզիներում էլ նկատում են, որ կապիկները ոչ մի տեղեկություն չունեն այդ մասին, բայց սկսում են նրանք էլ լվանալ եւ ուտել։ Եվ սա գիտնականների ուսումնասիրություններ են, ոչ թե մի մարդու կարծիք։ Սա մեզ այս երևույթը բացատրում է նորից նույնը, ինչ որ ասված է հազարամյակներ առաջ, որ միտքը չի կորում։ Այստեղից ինչ ենթադրություն, հարգելի հեռուստատեսողներ, որ մենք իրավունք չունենք թույլ տանք վատ միտքը մտնի մեր ներսը։ Երբ որ ասում է արթուն կացեք, զգոն կացեք, չէ՞, դա ասում է, որ դարպասները փակ պահիր վատ երևույթների, վատ մտքերի առաջ և բաց պահիր Աստծո առաջ, բաց եղիր, փակ մի եղիր։ Ուրեմն ամեն մի օրինակը մեզ պետք է ինչ-որ մի իմաստության մի կածանով բարձրացնի, ոչ թե վեճի առիթ տա։ Կամ մենք գիտենք, որ գոյությունն ունի տելեպաթիկ կապ, այսինքն մտքի կապ, մարդը նստած է իր տանը և հանկարծ կապնվում է իր հարազատի հետ, թե աստրալ պլանով, թե մենտալ պլանով։ Մեր ընտանիքում տեղի ունեցավ։ Ես Երևանում էի, կնոջս ծնողները, եղբայրը, քույրը, բոլորը Ամերիկայում էին։ Հանկարծ տեղից ցատկեց գիշերը, ասեց, վայ, մի վատ բանը զգացի, մերոնց մի բան չեղավ Ամերիկայում։ Պարզվեց, որ ճիշտ այդ պահին առավոտը ռադիոն ասեց, լուրը տվեցին, ճիշտ այդ ժամին երկրաշարժ է եղել Լոս Անջելոսում։ Սա հասարակ օրինակ է, ինչքան բաներ կան, որ մեզ հուշում են, որ այո, միտքը չի կորում, մարդը, որը նրբագույն պլանի մեջ է, մտքի սնունդի մեջ է արդեն, ոչ թե միայն ուտել խմելու մեջ, այլ մտքի միտքը սնունդ է, հզոր սնունդ է։ Ես կխնդրեի, օրինակ, պարոն Թանդիլյան, դուք էլ ուսումնասիրել եք, օրինակները բերեք, և պարոն Շիրիկյան, դուք ասենք պայծառատեսներ կան, բան, որտեղից են նրանք այդ նյութերը վերցրել, ինչպես են կարողանում, ասենք կույր են լինում և տեսնում են անցյալը, ներկան, ապագան, դա ինչ է, շարքային գուշակություն է սուրճ խմողների, մոմթափողների, թուղթուգիրանողների, թե հզոր պայծառատեսություն, որը եկել է նրբագույն պլանում հաստատվելուց հետո, ոչ թե դրամ վաստակելուց հետո։ Ես կուզենայի վերջերս ծանոթացած մի նյութի մասին հեռուստադիտողներին տեղյակ պահել, որը ռուս մի սուրբի մասին է, որ կոչվում է Մոսկվացի Մատրիոնա, որը իհարկե Մոսկվայում չէր ծնվել, սովորաբար այդպես կոչում են սուրբերին իրենց ծննդավայրի հետ կապված, բայց նա ապրել է Մոսկվայում և երկրորդ համաշխարհային պատերազմն է կանխատեսել, որ այս թվականին Մոսկվան պիտի նույնիսկ վտանգի ենթարկվի, բայց նաև լրացնում է ասելով, որ գերմանացիները Մոսկվա չեն մտնելու։ Եվ հետաքրքիրը, որ այնտեղ ասում է վերջին պահին բոլորը հուսահատվել էին, միակ հույսը մնացել էր այն, որ Մատրիոնան գուշակել էր կամ զգացել էր նախապես, որ այդպես չի լինելու։ Այսինքն նաև այստեղ կուզենայի, որ դուք էլ մի քիչ պարզաբանեիք, բացի այն, որ մարդը միտք է ստեղծում և դա մնում է իր շրջապատում, իրեն ուղեկցում է, կա նաև մի բան, մի այլ բարձր ավելի միտք, որ արդեն գոյություն ունի, որ այսպիսի մարդիկ, ասենք Մատրիոնան կամ Վանգան, պարոն Շիրիկյանը մի քիչ հետո երևի նրա մասին կներկայացնի, նրանք կարողանում են ընկալել այդ միտքը, ոչ միայն անհատների կյանքից, որ իրեն այցելել է և նրան ասում են, քո երեխան այսպես է, հիվանդ է կամ պիտի լավանա, այլ նաև համամարդկային ավելի բարձր որակների մտքեր են կարողանում բռնել։ Եվ նաև ես կուզենամ, որ անպայման նշեմ այս մասին, Մատրիոնան հայտնում է իր մերձավորներին, որ Ստալինին անպայման զգուշացնեն, որ եթե թողնի Մոսկվան, ապա գերմանացիները կգրավեն։ Եվ հետաքրքիրը, որ այնտեղ նշվում է, որ իհարկե Ստալինին ոչ մեկ չէր կարող մոտենալ, բոլորս լավ գիտենք, որ այդ տիրանը, այսպես ասած, շատ մարդկանց չէր թողնում իրեն մոտենալ, բայց իր որոշումները կայացնելու ժամանակ մի տեսակ պայծառացում է ապրում և ասում է, ես պիտի մնամ։ Այն դեպքում, երբ ամբողջ կառավարությունը Մոսկվայից դուրս էր եկել արդեն, գերմանացիները հասել էին մատույցներին, ասում է, ես պիտի մնամ։ Եվ նաև մի արտահայտություն, որ ասում է, Աստված օգնիր ինձ, Տեր օգնիր ինձ,
Այդպիսի անհավատը այդպիսի արտահայտություն է անում, այսինքն այդ միտքը կապված է Աստծո հետ եւ Մատրիոնայի միտքը, որ Ստալինին հայտնեք, որ չթողնի Մոսկվան, Ստալինը այդպիսին լինելով բռնում է այդ միտքը եւ մի պահ պայծառացում ապրելով ասում է ես պիտի մնամ։ Եվ մի վերջին բան, շատ չխոսեմ, հրամայում եմ, որ Սուրբ Վլադիմիրի իկոնան, որը Մարիամ Աստվածածնի պատկերն էր, կրկին Մատրիոնայի կանխագուշակությամբ ինքնաթիռի մեջ պտտացնեն Մոսկվայի վրա, այսինքն մաքրեն կամ պաշտպանությունը բերեն այդ Սուրբ իկոնայի իրենց մայրաքաղաքի համար, եւ այդ երևույթից հետո մոսկվացիները սկսում են ավելի ակտիվ լինել պատերազմի մեջ եւ այդտեղ արդեն սկսում են հաղթել։ Հիմա սրանք բոլորը ֆենոմենալ երևույթներ են, պարոն Մոսինյան, ես կուզենայի, որ ձեր մեկնաբանությունները լինի սրա մասին, ես ուղղակի փաստերը բերեցի։ Այսինքն հայտնի դեպքեր, հայտնի դեպքեր, որ մեկը հորինի։ Ես մի պահ կասկածեցի, որ մի գուցե ինչ-որ մեկ այս ֆիլմը նկարելով եղել իր մտահղացումներն է դրել կամ նախապես մտածել է ինչ-որ բան մարդկանց մոգոնելու համար, հատուկ դրա համար զանգեցի Լենինգրադ մի ծանոթ հոգևորականի հարցնելու եւ ասեց այդ դեպքերը վաղուց հայտնի են, պատմական փաստեր են դրանք, այսպեսի կասկածելու կարիք չկա։ Այո, խնդրեմ, պարոն Շիրիկյան, պետք է ասեմ, որ ցնցված եմ այն դեպքերի զարգացմամբ, որը որ հասցրել եմ ուսումնասիրել Վանգայի կամ այլ պայծառատեսների հետ կապված։ Ու սկսեմ ամենահասարակ երևույթից, այն փաստից, որ անունը նույնիսկ պատահական չի ընտրվում։ Վանգայի մայրը իր երազում մինչև երեխայի ծնվելը տեսել է, որ իրեն հաղորդել են, որ պետք է երեխան, որ ծնվի, պետք է անունը դնեք Վանգելինա, որ նշանակում է լուր բերող։ Վանգան հայտնի է բոլորին, եւ մի այսպիսի դեպք պատմեմ մտքի հետ կապված, քանի որ մտքի մասին ենք խոսում։ Ծնողները կորցրած են լինում երեխային եւ գնում են, որպեսզի Վանգային հարցնեն, թե երեխային ինչ ա պատահել, չեն գտնում։ Եվ Վանգան ասում է՝ գնացեք այսինչ տեղը, կամուրջի տակ փորեք, եւ երեխան այդտեղ թաղված է։ Ցավոք սրտի երեխան մահացած է, բայց մարմինը գոնե այնտեղ կարող է հանգրվանը, այդ կամուրջի տակ կարող է փորել եւ գտնել։ Մի խոսքով, երբ որ գնում են, հասնում են այդ տեղը, հետ են գալիս, ասում են, այնտեղ կամուրջ չկա, չգիտենք որտեղ փորենք։ Հետո, երբ որ անալիզ արվում, ճշտվում է, այդ տեղը պլանավորված է լինում, որպիսի կամուրջ կառուցեն։ Այսինքն միտքը, երբ որ կամուրջ կառուցելու միտքը կար մինչև այդ, եւ այդ կինը Վանգան տեսել էր այդ միտքը իրականացած կամուրջի տեսքով։ Այսինքն թերևս ինքը չի էլ իմանում ֆիզիկապես այդտեղ կամուրջ կա թե չկա, բայց միտքը արդեն կա, ինքը միտքը տեսնում է։ Շատ լավ օրինակ է այսօրվա, որ միտքը պահպանում է։ Ինչ կարելի։ Եվ ներողություն, որ լրացնում է, հետագայում այդ նույն տեղը կամուրջը կառուցվում է։ Այո, այո, որովհետև նախագիծը արդեն եղել է։ Երևի Միացյալ Նահանգների բոլոր բնակիչները գիտեն Էդգար Քեյսի մասին։ Էդգար Քեյսին պարկում էր իր բազմոցին եւ աչքերը փակելով ընկղմվում էր մի աշխարհ, եւ այդ աշխարից սկսում էր մարդկանց գուշակել, մարդկանց համար գուշակություններ անել։ Եվ մի անգամ հարցրել են, ասել են, ձեր աչքերը փակում եք, ուր եք գնում, ինչ եք տեսնում։ Ասել է, կա մի աշխարհ, եւ ինքը այդ ժամանակ նույն բառերը չի օգտագործել, բայց խոսում էր ակաշախրոնիկայի մասին, կա մի աշխարհ, որտեղ կա մտքերի շտեմարան, եւ երբ որ ես բարձրանում եմ այդ մտքերի շտեմարան, այնտեղ ժամանակ չկա, այդ մտքերը տեսնում եմ։ Ու ես գիտեմ այդ միտքը երբ հայրականանալու, այդ ձևով եմ ձեզ ասում։ Նույնիսկ ասենք պայծառատեսությունից մի փոքր շեղվեմ, հասարակ օրինակ, երբ որ մարդը նստած ինչ-որ բանի, ինչ-որ հայտնագործության վրա պրպտում է կամ մտածում է, չէ՞, մեկ էլ միտք է հղանում, ասում է, «Օ, Էվրիկա»։ Էվրիկան որտեղից է գալիս։ Մտքերը գոյություն ունեն մեր շրջապատում, եւ երբ որ մենք նրբանում ենք ճշտելով մեր ապրելաձևը, սնունդը, վարվելակերպը, բնավորությունը, ամեն ինչ, նրբանալով կարողանում ենք մեր շրջապատող մտքերը անտենայի նման բռնել եւ վերածել բարերի կամ հանձնել թղթի։ Ավելացնենք Արքիմեդի Էվրիկային այն, որ Պլատոնն ասում է, նյութական աշխարհին պատկանող իրական աշխարհում տեսանելի առարկաների իդեաները, գաղափարները արդեն գոյություն ունեն, եւ ինչ որ մեկը օրինակ սեղան ստեղծելու համար
պարզապես չի ստեղծում այլ սեղանը, այլ նյութականացնում է այդ սեղանի գաղափարը, որ գոյություն ունի արդեն տիեզերքում, եւ այդպես էլ ասում է, սեղանությունը դառնում է սեղան, երբ որ սեղան ենք ստեղծում։ Սեղանությունը շատ լավ։ Գիտեք, բավականին հարուստ կոլեկցիա ունեմ այլ մոլորակայինների հետ կոնտակտների եւ այլն նման տիպի հարցերի, եւ ականատեսներից մեկը նկարագրում է, թե ինչպես երկու այլ մոլորակայինները, երբ որ փորձում էին իր հետ կապի մեջ մտնել, իրար կողքի կանգնած էին ու չէին խոսում, բայց մի այլ մոլորակայինի մեջից, ասենց լույսի նման ինչ որ բան մտնում էր մյուսի մեջ եւ հակառակը գնում էր մյուսի ճառագայթներով, եւ երբ որ հարցրել ասելա, բայց ի՞նչ լույս էր, որ գնում էր գալիս էր, ասել էր, դա մեր մտքերն են, որ մենք մտքափոխանակություն ենք անում։ Այսինքն այդ ասել է, մեր մտքերը դու կարողացել ես տեսնել, դու տեսել ես մեր մտքերը, այսինքն դա պատահականություն չի ու հորինված բան չի միտք ասածը։ Այո, դրա համար ես այսօրվա նյութը սկսեցի ինչպես հզոր մտքով, կամքով, սիրով եւ ձայնով են ստեղծվում աշխարհները Աստծո կողմից, զոհաբերությամբ է էվոլյուցիան առաջ գնում եւ գաղտնիքով են պահպանվում այդ աշխարհները։ Հիմա պարոն Քանդիլյանի այն հարցը, որ այո, կա անհատական կարմա, պատճառ հետևանք, եւ կա ընտանյական, կա բարեկամային, կա աշխատանքի տեղի եւ հարեւանության կարմա, որ հարաբերվում եք, խոսում եք, մտքեր եք փոխանակում, ապրում եք եւ ստեղծվում է որոշակի կարմա, պատճառ հետևանք այդ տարածքում։ Օրինակ, վատ բան արվի եւ հակասություններ առաջանան, ճշնամություններ եւ բոլոր հարևանները կխառնվեն իրար։ Ճիշտ է։ Ուրեմն, բացի այն, որ ամեն մարդ իր կարման ունի, իր պատճառ հետևանքը, իր ճակատագիրը, կա որ ընդհանուր ճակատագիր եւ կարմա կա։ Նույնն էլ, եթե մեծացնենք մասշտաբները, ամբողջ ազգը եւ ամբողջ մարդկությունը մոլորակի համար, օրինակ մարդկության կարման ո՞րն է, որ պատերազմներ է բերում։ Էգոիզմը, հիվանդպարտությունը, անհագուրտ լինելը, ցանկասիրությունները, նյութապաշտությունը, սրանք են, որ բերում են պատերազմներ։ Սերը, հարգանքը, համագործակցությունը ինչպես կարող է բերի պատերազմ։ Մրցումը կբերի կռվի վեճի պատերազմի, բայց համագործակցությունը կատարելագործում է, ինչպես կբերի։ Եթե երկուսս էլ շատ արագ եւ լավ մի էլեկտրական գործիք պատրաստենք, առանց մրցելու, առանց աշխատավարձը բարձրացնելու ու իջացնելու, պարզապես սիրում ենք գործը եւ կատարելագործում ենք, ինչպես կարող ենք իրար նախանձել։ Մինչեւ ինձ ավել աշխատավարձ չտան, դուք չեք նախանձի։ Մինչեւ ինձ շատ չգովեն ձեզ, փնովեն, նսեմացնեն, դուք չեք նախանձան։ Ճիշտ է։ Ուրեմն դա համագործակցություն չի, երբ մրցում կա, համեմատություն կա, համագործակցությունը կատարելագործման մեջ է։ Մենք խաղաղ, իրար հարգելով համագործակցում ենք եւ կատարելագործում։ Ահա սա է պահանջը մարդ լինելու։ Թե չէ մրցումը, գազաններն էլ են մրցումով ավելի շատ դիշատիչ ձևով կհարցակվի իր կերը կոշտացնի, ճիշտ է։ Ուրեմն ձեր հարցի պատասխանը դա է, որ ասացիք, դե անհատը ասում է, դու ասենք երեք հատ կարողջանա կամ այսպես այնպես, բայց ինչ է կատարվում մոլորակի շուրջը։ Այո, մարդկության միտքը, պատմությունը ամբողջ մոլորակի շուրջը ակաշա քրոնիկայում, այդ քրոնիկան հենց այդ էներգետիկ շերտն է, որտեղ որ մարդը բռնում է այդ մտքերը, եւ դա ունի 7 անգամ 7 շերտ, ինչպես Բլավացկայան է ասում, ամեն մի շերտը, ֆիզիկական շերտը, եթերային շերտը, զգայական, մտքի եւ ենթագիտակցության, ինտուիցիայի եւ ավելի բարձր շերտերը, եւ դրանք բոլորը 7 անգամ 7։ Ինչ է ստացվում, եթե ցածր մակարդակի մարդ է, նա իր ճակատագիրն է ստեղծում իր ցածր մտքերով, իր ցածր սնունդներով, կոշտ սնունդներով, մեռած սնունդներով։ Եթե մարդը բարձր է, նա իր ճակատագիրը ստեղծում է բարձր մակարդակով, ինչ որ ցանում այն է հնձում, եւ ըստ այնում էլ մարդկանց կյանքը տարբերվում է իրարից, եւ ըստ այնում էլ իրար հետ կարողանում են համագործակցել։
ինչքան լավ կամ վատ։ Եթե մի պլանի վրա են, օրինակ հանցավոր աշխարհը իրար հետ շատ լավ համագործակցում է, ճիշտ է։ Այսինքն ժամին այստեղ կլնես, թմրադեղը կվերցնես, այնինչ ժամին այնտեղ են մյուսին կխփես, որ չգնա այնտեղ, այն զորքը հավաքի գա այստեղ կռվեն եւ այլ եւ այլ։ Այսինքն ժամին ոստիկանությունը գալու է, զգուշ եղեք, այսինչ բան։ Ամեն ինչ ճիշտ ժամին անում են։ Եվ կես խոսքից իրար հասկանում են։ Կես խոսքից իրար հասկանում են։ Եվ երկար չեն խոսում, կարճ համարներով կամ ինչ որ տարերով եւ այլ եւ այլ, ասենք։ Բայց հոգեոր մարդիկ, բարի մարդիկ կարծես մենակ են ու անջատ են։ Միջակցությունները։ Հզոր մարդիկ, հոգեոր, նրանք մտքի պլանում գիտեն, որ իր նմաններ մեկը ընդեղ կա։ Մեկն էլ ընդեղ կա, նրանք գիտեն։ Բայց ուժները չի հերիքում, որ այդ ամբողջ մարդկությանը օգնեն, որովհետև այն միջին մասը, ինտելեկտուալ կիրթ մասը, զբաղված է նյութի կատարելագործմամբ, երևացող աշխարհի կատարելագործմամբ։ Գործ չունեն չերևացող աշխարհի հետ, որովհետև նրա համար բարձր աշխատավարձ չեն տալիս։ Օրինակ նստեք գեղեցիկ մտքով եւ ձեր շուրջը խաղաղություն հաստատեք։ Ձեր վարկով արվելաձևով, ձեր մտքերով ոչ մեկը այդ աշխատավարձ չի տա ձեզ։ Ինչու՞, որովհետև չեք կարող ասել, այսքան փորել եմ, այսքան տվեք, տեսեք։ Այս էլեկտրական գործիքը միացրեցի, ուրեմն այսքան արժի։ Ամբողջ խնդիրը նանում է, որ դժվարությունը դա է, որ մարդիկ չեն տեսնում, չերևացող աշխարհը չեն զգում, բայց այսօր ժամանակները եկել են, որ զգանք, հասկանանք, թե Հոմերոսը կույր ծնվելուց հետո ինչպես գրեց Իլիականը եւ Օդիսիականը։ Եթե չկա չերևացող աշխարհ, որտեղից վերցրեց այդքանը։ Բայց բոլորը գիտեն, որ կույր է ծնվել։ Նույն Վանգան, որի մասին պարոն Շիրիկյանը նոր խոսեց, 12 տարեկանից կույր էր եւ մատրոնան կույր էր ծնվել։ Ահա, մատրոնան էր կույր էր ծնվել։ Դա բոլորը գիտեն, մեր ժամանակակիցներն են։ Հա։ Ուրեմն այսօրվա մեր այսքան օրինակներ բերելը, հարգելի հեռուստադիտողներ, միայն եւ միայն նրա համար է, որ կոշտ մարմնից դուրս գանք դեպի ավելի բարձր պլան, ավելի բարձր սնունդներ, ավելի բարձր հաղորդակցվելու ձևերի, մակարդակների։ Թույլ չտանք մեր բերանից դատելու, մեղադրելու, բամբասելու, չար ատելության ալիքներ դուրս գան։ Ինչպես որ նոր պարոն Շիրիկյանը ասաց, երկու այլ մուրայականներ, ինչ որ ճարագայթներ էին գալիս լուսավոր, թույլ չտանք, որ ոչ թե լուսավոր, այլ կեղտոտ ալիքներ դուրս գան։ Օրինակ պետք է պատմեմ։ Դուք նստած եք եւ շատերդ լսել եք։ Մի բան եք ասում ձեր զրուցակիցը, ասում է, ես էի ուզում ասեմ։ Շատ ենք հանդիպում, ես էի ուզում հենց հիմա ասեմ։ Միտքը կա, երբ որ հասնում ենք դրան, բոլորս էլ վերցնում ենք։ Ուրեմն աստրալ պլանի, չերևացող պլանի հետ պետք է շատ զգուշ լինել։ Պարոն Մոսենյան, մի ավելացում անեմ եւ մի հարց ունեմ դրա հետ կապված, որպեսզի շատ չհեռանա։ Երբեմն մարդիկ, երբ որ մտածում են հոգեվոր աշխարհի մասին, հոգեվոր կենսաձևի մասին, առողջ մտքերի մաքրելու եւ այլն, վախ է առաջանում մենակության մասին, որ դուք ասացիք, այդ մեծերը մենակ չեն, միջակայությունները երբեմն մենակ են զգում իրենց։ Գերացիկ է, որ մեծը իրան մենակ չի զգում, ինքը առյուծի նման է եւ վախենալու բան չունի, որ ժողովուրդը լսելով մի քիչ ավելի բարձր մակարդակի մասին չվախենան, որ եթե ես սկսեմ մաքրվել, մենակ կմնամ, ինձ կհալածեն եւ այլն։ Այո, հենց այդպես էլ ասում են, ում որ ասում ես, սնունդը ճշտիր, մտքերը ճշտիր, սովորությունները ճշտիր, մի բամբասիր, մի ինչպես չանեմ, գնում ես մարդուտուն, մարդը սուրճը դնում ու սկսում բամբասել։ Նա է գալի քոտուն, ուրիշ բանից չի խոսում, քեզ պարտադրում է, որ դու իր հետ մասնակցես, խոսես, հյուր է եկել, խոսում է ցածր մակարդակի բաներից։ Ոչ աստծու օրենքից է հասկանում, ոչ մարդագիտություն արվեստից, ոչ սնունդից, ոչ մի բանից տեղեկություն չունի։ Այն ինչ որ հերոստալիկը պարտադրել է, լսել ես, այնօրն էլ սպանեցին։ Հա, այն դերասանը լսեցին են կինոն, ու սպանեցին, նրան թունավորեցին, նրան բռնաբարեցին։ Ուրիշ բան չեն խոսում։ Այ դրա կոչն են կանում այսօրվա մեր զրույցով, որ փոխեն իրենց մտքի սնունդը, խոսքը, վարկու վարվելաձևը, սովորությունները փոխեն, տեղից շարժվեն, որ մեղք են իրենց երեխաներն էլ իրենց չշարունակեն։ Ես Երանի եմ տալիս մի տենց բաղձալի օր, երբ որ գա, երեխաներին սովորացնեն ճիշտ մտածել։ Այ ոնց որ Բուդդան էր անում,
իր աշակերտների հետ խմբով հավաքվում էին միասին ու ասում էր, դե հիմա լռում ենք, մեկը մի բան է մտածում ու մնացածը փորձում են այդ միտքը բռնել, տեսնել ինչի մասին է այդ խմբի անդամը մտածում։ Այո, մտածել են սովորում, միտքը դաստիարակում։ Մտքի հետ է կապված իմ հարցը, երբ որ Վանգայի մոտ են գալիս տարբեր էքստրասենսներ, Կաշպիրովսկին եւ մյուսները, չգիտեմ, երևի հեռուստադիտողները ճանաչում են այս ռուս էքստրասենսներին, Վանգան զայրանում է նրանց վրա եւ ասում է, դուք շարլատաններ եք, մարդկանց խափում եք եւ այլն։ Եվ ես մի բան հանդիպեցի Անգլիայի ռուս մետրոպոլիտենը, Անտոնի Բլումը, իր կենսագրականի կամ իր մասին խոսելու ժամանակ ասում է, երբ որ երիտասարդ է, ասում է, կարողություն ունեի մարդկանց մտքերը կարդալու։ Զգում է, ասում է, մարդը երբ որ գալիս էր մի բան պիտի ասել, ես նախորդ արդեն գիտեի, թե ինչ պիտի ասի։ Եվ ասում է, անհանգստացնում էր, ինչքան տարիքս մեծանում էր, այնքան անհանգստանում էի, որ ինձ համար պարզ է մարդիկ ինչ են մտածում իմ շուրջը։ Եվ ասում է, խնդրեցի Աստծուն, որ եթե ինձ համար լավ չէ, ինձնից հեռացնի այս երևույթը։ Եվ ասում է, կամաց-կամաց տարիքիս հետ սկսեց մարել։ Ես մի հիմա ավելի լավ եմ զգում, որ չգիտեմ ինչ են մտածում եւ ահանգիստ եմ։ Ինչ չեք ձեր կարծիքի հետ։ Այո, իհարկե, մարդը միայն թե նա ոչ թե միայն տարիքի բերումով խլանում է այդ բանը, այլ տարիքի բերումով իմաստանում է եւ սկսում է ուշադիր չլինել, փորձում է մտքի մեջ օգնել։ Որակավորում է ինքը գալիս է այդտեղ։ Իսկ դա մի քիչ ավելի առաջին աստիճանն է, որ սկզբից սկսում ես զգալ ու վատ ես զգում։ Նույնիսկ սովորական մարդիկ, մենք մահկանացուներս, եւ արդեն նայում ես ու զգում ես, որ այդ մարդը հիմա մի անշնորհ բան է անելու։ Դեռ չի արել, դեռ չի խոսել, ոչ մի բան, բայց հենց հիմա եւ անմիջապես անում է։ Այն ինչ որ դու մտածեցիր, որ ինքը արեց, որովհետեւ նախապես իր մեջ կա, եկել է, դու զգում ես, որ պետք է անի, եւ կողքինիդ ես ասում, իրեն չես ասում, ասում ես, նայ հիմա ես պետք է անի եւ նա անում է։ Մեկ ուրիշ երրորդը ասում է, դու ծրագրավորեցիր նրա միտքը, դրա համար արեց։ Ինքը չէր անելու։ Ոչ, նրա մեջ կա դա։ Դրա համար էլ հայտնությունում գրում է, եթե Աստծո խոսքից հեռու մնանք, այս բաները պետք է լինեն։ Թվարկում է։ Ավետարանը հո ծրագրավորում չի անում մարդկանց համար, որ փորձանքների կան։ Խորհուրդ է տալիս։ Հիմա մյուս հարցը ասեմ, մենք ասում ենք, այս երեխան շախմատ շատ լավ է խաղում, ուրեմն խելացի մարդ է։ Այս մարդը շատ դրամ է աշխատել, ուրեմն խելացի մարդ է։ Խելքը մենք գնահատում ենք միայն դրանով, բայց չէ՞ որ գիտակից չեն։ Այդ նույն մարդիկ, որոնք իրենց խելքով են համարում, խելքը ուրիշ բան է, հիմնված է տեղեկությունների վրա, բայց գիտակցությունը հիմնված է հոգևոր գիտելիքի վրա։ Սրանք տարբեր բաներ են։ Մա գիտա, եթե երբ որ գիտակցությունդ ընթարցակում ես, խելքդ ուրիշ որակներով է աշխատում։ Միտքդ ուրիշ որակով է աշխատում, որովհետև երբ որ գիտակցությունը մարդու նեղ է, նա կարող է ինչ որ ավտոմատ ձևով, ռոբոտի նման ինչ որ բաներ շատ լավ անի կամ անգիր անի եւ ասենք տեսնում ես ինչ խելացի է։ Օրինակ, շատ լավ հիշողություն ունի եւ հիշում է, թե այսինչ տեսակի հավը ինչ գույնի փետուրներ ունի, այնինչ մրջունը ինչպես քանի հատ չգիտես ցաքեր կունենա, այսինչ ինչ ասես, եւ գիտական բաներ են, խաղեր են, գիտության ինչպես ասեն, գիտակների եւ այո, հնարամիտների, եւ այնպիսի հարցեր են տալիս, որ այսպես լուրջ տեսքով, որ թիթերը այս ունի $500, $1000, ինչ խելացի մարդ է այս մարդ։ Բայց երբ որ տեսնում ես այդ մարդը իր կնոջ հետ խոսել չգիտի, իր երեխային դաստիարակել չգիտի, բարեկամին հարգել չգիտի, Աստծու հետ ոչ մի կապ չունի, նրան դրան են տալի, որովհետև լավ հիշողություն ունի։ Ձևակերպում են, որ շատ խելացի է։ Որտեղ է այդ խելքը, ով որ շատ հիշողություն ունի, նա է խելացի, բայց ինչն է հիշում, այդ պետք է նայել։ Ինչին է օգուտ բերում այդ հիշած նյութը։ Մարդկությանը օգտակար է այդ ինչ որ հիշում է։ Իսկ ինչու՞ չի հիշում, որ ասում ես, սիրիր թշնամիտը, ինչպես ինքդ քեզ ես սիրում։ Կամ ներիր 7 անգամ 70։ Չեն հիշում։ Այդ ո՞ւմ է պետք, փող չկա դրա մեջ։ Ես հենց նոր հիշեցի մտքի մի հատ ավելի վառ օրինակ, երբ որ չարքերը դուրս են գալիս ու սակոինը սկսում են գիշերվա կեսին, լոռեցի սակոին գիշերվա կեսին
այդ հո իր չարքերն ընդեղ նստավ չեն, սակոյի մտքերն են, որ դառնում են համարյա թե իրականություն ու ամբողջ գիշեր բսկտում են իրան։ Մագնիսով քաշում են։ Այո։ Գիշերը, այո, չարքերը, այո։ Կան չարքերը։ Նման օրինակեր Ղոջան Ասրեդինի կենարար ծառը, երբ որ անցորդը գալիս է կենարար ծառի տակ պարկում է եւ ասում է, քնում է վեր եկնում, ասում է, «Ախ, ուտելիք հլներ» ու ուտելիքը հայտնվում է։ Մի խմելիք հլներ, խմելիքը հայտնվում է։ Ասում է, «Կարո՞ղ ապա տայ ասենք, որ այդտեղ հանկարծ հրաշք կատարվող ինչ որ արարածներ կան, կան ինձ վնասեն»։ Ու հրաշք արարածները հայտնվում են առաջին, ասում է, «Հլա տես, սրանք որ եկան ինձ կսպանեն»։ Ու սպանում են։ Բայց այս ամեն ինչը իր մտքերով է։ Այս ամեն ինչ իր մտքերն են, որ իրականանում են այդ ծառի կախարդական ծառի շնորհիվ։ Այո, դրա համար էլ Վայկի Կոսը, որ Կոս ջան ընկավ քարին նրան։ Հա, էլի մեր Թումանյան։ Լացում են, ստեղծում են Կիկոսին, իրանք էլ ապրում են Կիկոսով, իրենք էլ իրենց ճակատագիրն են ստեղծում, ինչ որ ցանեն են պետք ինձն, այդպես էլ լինում է։ Մարդը իր մտքերով կարող է իրեն առողջացնել եւ իր մտքերով կարող է իրեն հիվանդացնել եւ մեղադրել ուրիշին։ Նայեր մեղավոր որ հիվանդացան։ Միշտ բոլորըս ինձնից սկսած բոլորով վերջացած։ Երբեք չենք ուզում նայենք, որ ինչպես խոսեցի, ինչպես վարվեցի մարդկանց հետ։ Միշտ ասում ենք, նայեր մեղավոր, ես լավն եմ։ Ուրեմն շուտով, շատ շուտով արդեն կա, այսինքն տեխնիկայի տեսակներ են հորինել գիտնականները, ստեղծել ավելի ճիշտ, որ մարդու զգացմունքներն ա ցույց տալիս։ Մաքուր են, մաքուր չեն, ծանր են, լուսավոր են եւ միտքը։ Ես մի անգամ զրույցների ժամանակ ասեցի, թող նրանք, ովքեր իրենց երեխաների դաստիարակությունը կարեւորություն չեն համարում, այլ բարեկեցությունն են միայն կարևորություն համարում, նրանք պետք է շատ զղջան մի քանի տարի հետո, երբ որ հարցը կգա, որ կամ պետք է ամուսնանան, կամ աշխատանքի ընդունվեն, կամ ինչ-որ մի բուհ բարձրագույն հաստատություն, ուսումնական հաստատություն ընդունվեն, որ արդեն մարդկանց փոխարեն, որոնք երբեմն շահախնդիր են լինում, որ այ ապարատները կսկսեն ընդունել այդ մարդկանց եւ երիտասարդ աղջիկը կտեսնի, որ մի հատ այդ գործիքի մոտով անցնելուց կտեսնի, որ ինչ ցածր մակարդակի մտքեր ունի այս մարդը, սրա աուրայինն այլ է։ Եվ այլևս չեն կարող փող տալ եւ խելոք աղջիկ տանել իրենց տունը, հետո չգիտես ինչ ձևով ընտանիք կազմել, հետո բաժանվել, հետո նորից կազմել ընտանիքը, նորից բաժանվել, բոլորը տեխնիկան ցույց կտա։ Եվ շատ չի հերո, կարող է որոշ հերոստատիտողներ ասեն, ես ինչ են խոսում։ Այո, նույնը ասում են, երբ որ առաջի անգամ ռադիոն ստեղծվեց։ Մարդը նայում էր այդ երկաթի կտորին ու շվարում էր, այս ինչ խոսում է, այս երկաթի կտորը։ Նա չէր պատկերացնում, ինչպես է խոսում երկաթի կտորը։ Հիմա էլ կարող է այդ տեսակ մարդիկ կտնեն, չնայած տեսնում են, որ համակարգիչները, համբյուտերները, ինտերնետները ինչպես են աշխատում, իրար հետ համագործակցում են առանց լարերի։ Առանց լարերի, այո, հեռախոսով ինչպես են խոսում, բայց չեն կարող պատկերացնել այն, ինչ որ հիմա ես այսօր ասեցի։ Ախոր պետքա գոնե մի փոքր էլ մենք ինքներս մեզ հարգենք, այն առումով, որ կարող ենք ասենք բերել 10 հոգի մարդ, ասենք շենք կառուցեք, առանց նախորոգ մտածելու, շենքը պատկերացնելու, նախագծելու։ Ճարտարապետը տեսնում է, մտածում է շենքի մասին, եւ հետո շինարարները գալիս են, շենքը կառուցում են, կանգնացնում են։ Պետքա մենք ինքներս մեզ հարգենք զուտ այն առումով, որ մենք ենք այդ ստեղ արարողները, բայց մեր մտքի շնորհիվ ենք մենք այս ամեն ինչն արարում։ Մեծագույն ուսուցիչները, առաջնորդները, հոգևոր, նրանք տեսել են աուրան մարդու ժամանակի։ Հիմա այնքան աղմուկ կա, այնքան է ամեն ինչ պխտորվել, որ շատ դժվար է աուրան տեսնել, բայց կարելի է զգալ։ Բայց տեխնիկան կգա մեզ կօգնի, որ տեսնենք, այս մարդը այս աշխատանքին համապատասխանում է, թե չէ։ Այս մարդը սեր չունի, ինչպես է գնացել դաստալու երեխաներին։ Այս մարդը մարդասիրություն չունի, ինչպես է բժիշկ դարձել։ Այս մարդը խելք չունի, ինչպես է առաջնորդ դարձել, նախագահ դարձել, կամ ինչ որ մի բանի քարտուղար դարձել եւ այլ եւ այլ։
մարդը դուրել մը խելք չունի, ես ինչի՞ եք դրել։ Իսկ հիմա մարդը խելք չունի, ասում է, չէ, ես ամենախելացին եմ, որովհետև ենթադրենք մի 10 միլիոն դոլար ունեմ օրինակի համար։ Եվ այսպես հիմա հերոստատիտողները կմտածեն, լավ, բա ինչ անենք, լավ, ասեցիք այդ բոլորը, հասկացանք, հիմա ինչ անենք, ինչ եք ուզում ասեք։ Առաջարկը կա։ Մտքերը խաղացնելու, հանգստացնելու համար ամեն մարդ պարտավոր է հիշի այդ բառը, ինչ բան է խոկում, որը արել են մեծագույն ուսուցիչները, հոգևոր առաջնորդները, միշտ առանձնացել են, լրել, փորձել են ոչ մի բան չմտածել, դատարկել մտքերը։ Օրվա ընթացքում բոլորս էլ շատ հոգնում ենք, դուք էլ, հարգելի հեռուստատեսողներ, ձեր երեխաներն էլ, որովհետև անմարդկային ծրագրեր կան, անհամապատասխան իրենց տարիքի, իրենց գիտակցության և այլն, հոգնում են, փորձեք մշտապես նույն տոնով չխոսել, մշտապես նույն շատախոսությամբ չզբաղվել, փորձեք իրար հանգիստ թողնել, օրվա մեջ գոնե մի քանի րոպե, բացարձակ չխոսել իրար հետ, աղոթքի մեջ լինել, խոկման մեջ լինել, կտեսնեք ինչքան է հանգստանում ձեր մտքերը։ Այդ ինչու ֆիզիկական աշխատանք անելուց ուզում ենք պարկենք մկանները թուլանան, իսկ միտքը գիշերն էլ է աշխատում քնած ժամանակ։ Ահա սա այսօրվա նյութը, որպեսզի հարցականներով չավարտենք, կոնկրետացնում եմ, պետք է խոգման աշխատանք տանել։ Խոգումի նկատի ունեք մեդիտացիան կամ մեդիթեյշն, լրել, վարժություններ անել, ամեն մարդ չի կարող միանգամից բարձր տեխնիկայի դիմի, դա միայն տեխնիկա չի, այլ ապրելաձև է, դա որակ է, պետք է ուղակի ամենահասարակից սկսել, լրել, աչքերը փակել, հետագայում կարելի աչքերը բաց, ուղակի կենտրոնանալ մի խնդիրի վրա, և այդ խնդիրը իրան-իրան վերևից ճիշտ լուծում կստանա, եթե մենք մաքուր ենք մեր մտքերով, մեր զգացումներով, եթե մաքուր չենք, նույն մեդիթեյշնով, նույն խոգումով ցածր պլանից կարող ենք ստանալ ու ասել, Աստված ինձ միտք տվեց, ինձ հուշեցին, հրեշտակները ինձ հուշ, ո՞ր հրեշտակները, քո պլանի, քո մակարդակի, ուրեմն, որակավորվել է պետք, մաքրվել է պետք, հետո մտնել աստրալ պլան, հետո դուրս գալ մարմնից, հետո դուրս գալ նյութապաշտական շրջանակներից, ոչ թե ինչպես անծանոթ քաղաքի մեջ երեխային բաց թողնես, ասես, փորձի գնալ և կոպվել և կյանք մտնել, երեխան դուրս կգա կկորի։ Նույնն է մենք, եթե ծանոթ չենք չերևացող աշխարհին, ոչ մի օրենք չգիտենք, հենց այնպես աչքերը փակել և մարմնից դուրս գալ շատ վտանգավոր է, ինչպես որ այնտեղ փոլիսը կա, ոստիկանությունը կա, այնտեղ էլ աստրալ ոստիկանություն կա, որովհետև շերտեր կան, այդ մասին չմոռանաք։ Վերջին խոսքս ասեմ հիշեցնելու համար, խոգում, աղոթք, փոխադարձ հարգանք, սեր, իրար արժեքավորել, համագործակցել, ահա ինչ էինք ցանկանում այս վերջին երեք զրույցով։ Համեցեք։ Ես կուզեի ուղղակի հեռուստադիտողին ի օգնություն իմ փորձից մի խորհուրդ տալ, որտեղից սկսել, իմ դուստրը, որ 4 տարեկան է, այսպիսի մի վարժություն ենք անում, սկզբի համար, ասում եմ, այս ինչն է ինչը, ասենք թևեր ունի, բմբուլ ունի և այլն թռնում է, ու գուշակիր, ու ես իմ մտքի մեջ երեխային թռչունի գաղափարն եմ տալիս մտքով, երեխան ասում է ծիտիկ կամ թռչուն մի խոսքով, չէ, այս վարժությունները գնալով քիչացնել, ասենք, հարցնել հարցականները մեկ հատ հարցականի և տեսնել արդյոք երեխան կարող է գուշակել այն միտքը, որը ձեզնից է գալիս, և ամենավերջում արդեն երեխայի հետ նստել, ասել, դե հիմա ես մի բան եմ մտածում, կարող ես գուշակել ինչ եմ մտածում, դա էլ դառնում է վարժություն, որպեսզի երեխաները կարողանան լսել, լռել և փորձել այդ միտք կարդալը սովորել։ Շատ լավ, շնորհակալ ենք, բոլոր այդ խաղաղություն եմ ցանկանում, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալ ենք ձեզնից, պարոն Մոսինյան, պարոն Շիրիկյան, ձեր ժամանակը զոհաբերելու և անձնազոհաբար այստեղ գտնվելու համար, և ուզում եմ ավարտել այս հաղորդաշարը մի գիտական ուսումնասիրության արդյունքով, այն որ մարդը օրեկան մտածում է մոտավորապես 60,000 մտքեր, և այդ 60,000 մտքերը կարող են լինել վատ մտքեր, և մենք արդեն այս
խոսքի արդյունքում կարող ենք պատկերացնել, թե ինչ է տեղի ունենում մեզ շրջապատող աշխարհում, երբ մենք արձակում ենք 60,000 մետր օրեկան տարբեր ուղղություններով. Եվ խնդրում եմ կրկին անգամ, ինչպես պարոն Մոսինյանը առաջարկեց, խոկման և աղոթքի և լռելու միջոցով փորձենք մեր նետերն ուղղել դեպի առաջարկություն, դեպի ստեղծագործություն. Շնորհակալություն կրկին անգամ ձեզ, պարոն Մոսինյան, պարոն Շիրիկյան, աղոթություն աշխարհին։ Ցտեսություն։